Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է բարձրացի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին 14-րդ նիստ։ Դա երկու հայկական պետություն՝ Քիլերմո Գարամանյան։ 21 մարտ հայոց բազանդոմարով նոր տարի ծատիկն է։ Լույսը տեսած Վերստրնամենի շաբաթաթերթի 20-րդ համարը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսի մեջ տեղի ունեցած քննարկումներ Արցախի վերաբերյալ։ Փակունք շանագեր ստեղծել արհեստական խորհրդանիշներ։ Զվարթնոց պատվամշակութային արգելոց թանգարանին մեջ բացված է Թորոս Թորմանյանի 160-ամյա գրամիվաստուցատրությունը։ 20 մարտ կաբինի արցանց հարթակը տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ կոմամանդախ 4-րդ նիստը։ Նիստի ընթացքը բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմեն Աբրահամյան։ Նա շնորհավորեց Արևմտյան Հայաստանի քաղաքացիներին և Փնիկայի ազգապնակչությունը նոր դարին, աստարի 20 մարտ։ Նիստը շարունակեց ազգային ժողովի նախագահ Տիգինելի Հարությունյանը, ներկայացնելով ազգային ժողովի կողմեն ընդունված օրենքը Արցախի Փնիկության և Արևմտյան Հայաստանի մաս կազմելու վերաբերյալ և հայտնեց, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորը պետք է իրենց դիրքորոշում հայտնեն դավշի մեջ հայրենագիտներուն իրենց փնորանին ու իրենց արմատներեն գծրելու գործընթացին հետ կապված։ Արմեն Աբրահամյանը ցուցադրեց, որը կհաստատի մեր Փնիկությունը և մեր իրավունքները։ Ազգային ժողովի ընթացիկ թեման է 24 և 27 ապրիլ ձեռնակաբերդին ուշահամալի բարձրանալու հարգանքի և հիշատակի ոգեգոճման դուրք մատուցելու մեր նահատակներուն։ Քննարկվեցան նաև շարքը ընթացիկ և առողջական հարցեր։ Արգենտինայի հանրապետության մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության թեսպան Քիլերմո Գարամանյանը քրե։ Այս բոլոր զորավարժությունները պատրիված էին միջազգային աշխարհակաղակական ուժերի կողմէ և արժանացան հայկական իստիմպիշի հարգանքին։ Մինչև որ Արցախյան պատերազմի հայրենանվեր վետերաններն իրենց տրամաբանական հայրենասիրական արձագանքով հենց Շուշիից բացահայտեցին մեր դեմ իրականացվող թաքնված ու չար ծրագիրը։ 2004-ին անոնք սկսան ստեղծել այն պետությունը, որը կշարունակեր 1920-ի հայկական պետությունը, հետևելով ազգապակցությամբ հանրային միջազգային իրավունքին բոլոր սկզբունքներուն։ Միջազգային աշխարհակաղակականության և աշխարհասփյուռ հայկական լրատվամիջոցներու կողմէն քողարկված հայոց-հայրենասիրական հետ դքնաճան աշխատանքը ծնեց Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, որը 1920-ի հայկական պետության օրինական շարունակություն է, և կներկայացնի բոլորին համար փոփոխական պետական կարգավիճակ տալու միակ ճանապարհը։ Հայրենի աշխարհին Արևմտյան Հայաստանի Հանրապետության սփյուռքի մեջ ողջ ուժով, որը փրկված է մեր հայրենասիրական նպատակին համար, մենք կարողանանք իրականում նպաստավորել ընտրանքները մշակել, վերականգնելու հայկական քավառներին յուրաքանչյուրը, որոնք ես մարամասնեցի վերևը, և որոնք այսօր ժամանակավորապես կյուրացվին Թուրքիա և Ադրբեջանի կողմեն, որը մենք և սուդում պետք է վերադարձնենք։ Հոդված նշանակությունը կրնակ կարդալ վերցնամինաթիրին գայքը։ Այսօր հայկյան տոմարի արեգամսվա արեգորը քանանային օրվա հավասարին գտոնենք հայոց ամանորզատի կքանանամուտը։ Թերևս վաղնջական ժամանակները մեր հայ նախնիները նոր դարին թիմավորած են արեգամսվա արեգորը քանանային օրվա հավասարին։ Բնությունը քանանը կվերածնվի և ազ պատճառով այն նախնիները ընտրած են հենց այսօրը և նշած են շքեղ տոնակատարություններով փառաբանելով բնության զարթոնքը։ Ամանորզատիկը հայկյան տոմարով 4 գլխավոր հիմնական տոները մեկն է։ Օրվա խորհրդանիշը գրակն է։ Զատիկին գավարտվի տեր ընթեզն սկսած բախքին շրջանը, որը ընթացքին հայկազուն արևորդները կմակրագործած են իրենց թե մտքերով, թե ֆիզիկապես նախապատրաստելով նոր դարվան և նոր կյանքին։ Հայկական սեղանները կզարդարվին հայկական ազգային զանազան ուտեստներով, սեղանի գլխավոր զարդերը կհամարվի մոմը, որը գլխորհրդանշի արևը, ձուն, նոր կյանքի սկիզբը, ազիկը մեր նպատակներն ու մտքերը, քինի նշան հայ մարդու դոգունության, կամքի և համառության, հասունության և մեղրի սիրո և ընտանեկան քաղցության խորհրդանիշները։ Տոնը կուղեկցվի խաղիկներով, ազգային երգով բարերով։ Տոնը կսկսվի արևածագ թիմավորելով, իսկ գլխավոր դեսերն իրականացնեն այն ժամին, երբ արևը կգտնի բարձրագույն կետը։ Այս տարի ամանորոզատիկը կնշվի 20 մարտ, որը կապված օրացույցային նահանջ տարի լալու հետ, տոնին հետ կապված այլ մարամասներուն կրնակցան ընդհանուր Արևմտյան Հայաստանի հեռուստագահանին գայքը և Արևմտյան Հայաստան ամսակերին հաջորդ համարը։ Լույսը տեսած Վերստրնամենի շաբաթաթերթի 20-րդ համարը, Վերստրնամենի շաբաթաթերթը նվիրված է մշակութային արվեստին, հայի ինքնության և Արևմտյան Հայաստանին, որը Վերստրնամենյա TV-ի մաս կգազմե։ Վերստրնամենի շաբաթաթերթի 20-րդ համարը տեղին գտած հոդվածն է նվիրված Արևմտյան Հայաստանի մեջ հասարակական ընկալմանը, աշխարհի մեջ հայ ինքնության կառուցվածքին, տեղեկատվական ներառման գործողություններուն։ Վերստրնամենի շաբաթաթերթի 20-րդ համարը կրնակցան ընդունել Փակվի կողմի վերջին պատերազմի արդյունքը Արցախի գրաված տարածքներում մեջ գտնվող հայկական տաճարներում մեջ հայկական ներկայացումը շարժման գործընթացին։ Շաբաթաթերթին հայերեն, անգլերեն, ֆրանսերեն տարբերակները պիտի եւ ծեվաչափով կարելի ներփեռնել ստորև։
Միացյալ Նահանգների կոնգրեսի մեջ կազմակերպվածը ցեղասպանության հակադարձում Արցախի բնիկ հայերի իրավունքներով եւ ավանդակ վերադարձին ապահովում խորագիրով երկօրյա քննարկում։ Քննարկման ընթացքը ելույթներ ունեցած ցեղասպանության գաղաքի Մալեմգին ինստիտուտի քորթադիտ տնօրեն Նելիզա ֆոն Հոդենֆորգին, միջազգային փորձագետ Քառնի Քիրքոնյան եւ այլոք։ Քննարկմանը մասնակցած են սենատոր Էդ Մրքին, կոնգրեսիական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոն, կոնգրեսականներ Քաբե Ամոն, Չուդի Չուն, Չիմգոստան Սեթ Մագազիներ եւ Փրատ Շնայդեր։ Մասնակցած են նաեւ Ամերիկայի հունական հաշտության խորհուրդ եւ քրիստոնեաներու պաշտպանություն կազմակերպությունների ներկայացուցիչները։ Ցեղասպանության գաղաղագեմ Ալեմգին ինստիտուտի քորցադետ տնօրեն Էլիզա ֆոն Հոդենֆորգինի ելույթի մեջ առնդարձած է հայության նկատմամբ շարունակական ցեղասպանությունը կատարվածը համայելով հայերու հանդեպ երկրորդ ցեղասպանություն։ Նա ընդգծած է հայկական ինքնիշխանության սպառնացող վտանգը, ինչպես հարավային Կովկասի մեջ անկրկնանոր սահմաններին դուրս է արել Երուսաղեմին հայկական թաղամասը։ Պետք է հստակելանք ամենամեծ սպանալիքը, որոնք առերեցվին հայերը Հայաստանի մեջ եւ անոր սահմաններին դուրս, այն է, որ անոնց դեմ է փակուն, որ ուղեկավար ակտիվորեն կպնդե թե հայկական տարածքը պատմականորեն ադրբեջանական է, նշելով, որ հայերը դատաշրջանի փնիկ չեն, ասաց է ան։ Հոդվածի նշանակությունը կրնակ կարդալված Տրամնյա TV-ին գայքը։ 2020-ի 44-օրյա պատերազմին ավարտեն երկ փակի քարոշճամեքենաշ ճանարության մեջ դրեց հաղթանակի խորհրդանիշները, որոնց մեկն ամենչապես կառնչվել փակվի բեռնապետի ղեկավարին Իլհամ Ալիևին։ Ադասան կոչված երկաթե բրոնզկներ։ Իլհամ Ալիև 44-օրյա պատերազմի վերջինը ելույթին ատեն թվարկելով ուժերու կողմեն քարավարաշրջաններու անվանումները, խոսելիս որպես հաղթանակի նշան ցուցադրել իր բրոնզկը։ Փակվի քարոշճամեքենան սկսած 2021-ին երկաթե բրոնզկը գոչե բռնազատված տարածքներով ստակրման 2020-ի օպերացիան։ Արդեն սկսած 2021-ին Ժեստին Ալիևին կողմեն դրվեցավ մեծ քարոշական նշանակություն, որը վերջինը ցույց կտար իր ուժը եւ հայրուն պարժելու հարված հասնելու դինամիկ լուխը ճարտելու պատրաստակամությունը։ Բռնազատված Արցախը կատարած այցերու ատեն Ալիևը ելույթներ ու գողություններ եզրափակել նման ժեստով, ադժեստանք կերարեր եւ գոհոսեր Հայաստանի եւ Արցախի մասին։ Նույն 2021-ի փակի քարոշչամեքենան սկսալանեն դարձիր Ալիևին լուսանկարները համապատասխան ժեստերով, իսկ փակում մեկնարկեց ասան կոչված երկաթե բռունցքներու արձաններով տեղադրման շքերթը։ Ակնհայտ քարոշչական նպատակ հետապնդող այս խորհրդանշները տեղադրված են բացառապես բռնազատված Արցախին մեջ՝ Հադրուտ, Փերձոր։ Հոդվածի նշանակությունը կրնակ արթալվեց Ռամինյա TV-ին գայքը։ Զվարթնոց պատմամշակութային արքելոց թանգարանի մեջ բացված է Արմենիան Հայաստանի զավակ ճարտարապետության նվիրյալ հայ ճարտարապետության գիտնական պատմության հիմնադիր Թորոս Թորմանյանի 161-ը նվիրված ցուցադրությունը։ Հավաքածուն կներկայացնի Թորմանյանի Արևմտյան եւ Արևելյան Հայաստաններու տարբեր շրջաններով զավալած գործունեությունը, կատարած չափակրությունները, ճարտարապետական ուշադրության լուսանկարները, գիտական աշխատությունները, նամակները, ճամփորդական նոթերը, ինչպես նաեւ 1927 թվական Թորմանյանի չանքերով Գյումրիի Սարեմտյան ծայրամասը գտնվող Գազաչի բոստ կոչվող ավազահանքի տեղամասեր, ավազահանքի շահագործման աշխատանքների ընթացք հայտնաբերել աշխուժ 750,000 տարվա վաղեմություն ունեցող բղեի մնացորդներ։ Ցուցանմուշները Թորոս Թարմանյանի եւ Արամ Վրոյի անձնական արխիվեն են, որոնք պահվին պատմամշակութային արգելոց թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայության ՊՕԱԿ-ի ֆոնդերու մեջ։ Որոշենք ցուցադրվին առաջին անգամ։ Բղեի մնացորդները ժամանակավոր ցուցադրության համար ֆերված են երկրաբանական թանգարանեն Թորոս Թարմանյանի ստեղծագործական գիտական գործունեությունը ողջ կյանքի զգացավալ աշխատանք իրականացած է բար ժամանակներում եւ պայմաններում բազմաթիվ սրգանքներու քնով։ Լրավարտին կունկտրիկ դու գուրմա երկը սասնադրել ֆոգին կատարմամբ մացեք բարյավ։ Dog, dog, urma, dog, urma. Just think of those elastic. Zanjir.